Սիլվա Կապուտիկյանի տուն-թանգարանը գրքի տոնին ընդառաջ հրավիրել էր երիտասարդ գրողների ներկայացնելու իրենց ստեղծագործությունները և հանդիպելու ընթերցասեր աշակերտների հետ։ Սա ապացույց է, որ քանի հայը կա, քանի մայրենին կա, երեխան պիտի կարդա ու սովորի ու կրթվի մեր գրողներով նաև։ Վկան նաև Սիլվա Կապուտիկյան տուն-թանգարանը, նրա շունչը, նրա հոգին, որ կարծում եմ թևածում է այս կամարների տակ։ Սիլվա Կապուտիկյանի 105-ամյակը մեծ խանդավառությամբ են նշում նաև մարզերում։ Երկու օր առաջ Հրազդանի գեղագիտական կենտրոնի հուշ երեկոն վառ օրինակ է։ Ընտրել էին յուրահատուկ բարդ ստեղծագործություններ, որոնք հիմնականում չեն հնչում։ Այդ գործերը կարդացվում են, բայց մնում են մտքում։ Հրազդանցիները կեցեն, այդ ամեն ինչը բարձրաձայնեցին։ Սիլվա Կապուտիկյանը ոգեշնչել է նաև կանանց, որպեսզի նրանք էլ համարձակորեն թղթին հանձնեն իրենց հույզերն ու մտքերը։ Ես նույնպես քայլ եմ արել Սիլվա Կապուտիկյանին իմիտ ունենալով։ Նրա շողշողուն Փառքը նաև մեզ է այսպես ուղեկից եղել։ Իմ երրորդը, ուրեմն, գիրքն եմ ներկայացնում, այսինքն թարգմանությունը, Հայկ Նահապետը լույս տեսավ նախ ռուսերեն, օրեր առաջ անգլերեն, և ես ուզում եմ, որ Հայկ Նահապետի ուժը շրջագայի աշխարհում, շատ կուզենա, որ մեզ փյուրքահայր, ովքեր անգլախոս են, ռուսախոս են, սրա միջոցով գան դեպի հայերենը։ Կապուտիկյանի տուն-թանգարանի աշխատակցուհի արձակագիր Սեյրանուհի Գեղամյանն էլ այսօր հաստրել է իր երեք գրքերը նվիրել երիտասարդ մտավորական Սերգեյ Մամվելյանին և նրանից նվեր ստանալ Մեդեա Աբրահամյան ժողովածուն։ Գրքի տոնը կարծում եմ, որ շատ սրտաբուխ և սիրելի տոն է, և դրա միջոցով մենք կարծես դարձալ ու դարձալ բարձացրեցինք գրքի հեղինակությունը, գրքի գիտելիքի կարևորությունը։ Գրողների միության երջանկահիշատակ նախագահ Լևոն Անանյանը Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը հրճակեց գրքի տոն, ավանդույթը պահպանվում է։ Իսկ Կապուտիկյանի հարկիտակ այն ավելի է արժևորվում և վերածվում գրքի տոնի։ Արձակագիր Արմինե Գաբրիելյանին բախտ է վիճակվել իր գիրքը ներկայացնել ամենայն հայոց բանաստեղծուհու տանը։ Շատ հաճելի էր ամեն զգալ Կապուտիկյանի ոգեղեն ներկայությունը պատերի ներսում, և ավելի լցված, ավելի լեցուն ու ավելի վստահ եմ գունագեղ ներաշխարով կգնանք այստեղից։ Տուն-թանգարանի պատանի այցելուներն այսօր լսեցին Սիլվա Կապուտիկյանի մասին հետաքրքիր պատմություններ, նաև ծանոթացան Արմինե Գաբրիելյանի և Նաիրա Աբրահամյանի ստեղծագործություններին։ Իհարկե մեծ պատիվ է։ Ես կարծում եմ այսօրվա հանդիպումը, այս շունչ, այս պատերը, այս նկարները, այս խոսքը իրենց հոգու թրթիռը կավելացնեն իմ գեղարվեստ բառի համար։ Նաիրա Փայտյան, Բահրամ Ստեփանյան, լրաբեր։